ՀՀ ազգային անվտանգության ծառայությունը տեղեկացնում է, որ Գորիս Կապան միջպետական ճանապարհի օգոստոսի 25-ից փակված Գորիս Որոտան և Շուրնուխ Կարմրաքար հատվածները վերաբացվել են։ Հայտնում ենք, որ Գորիս Կապան միջպետական ճանապարհը բաց է բոլոր տեսակի տրանսպորտային միջոցների երթևեկության և քաղաքացիների ազատ տեղաշարժի համար, նշված է հաղորդագրությունում։ Ալիևը հայտարարել է, թե պատերազմը կանգնեցնելը Ադրբեջանի ճիշտ որոշումներ, որովհետև շարունակելու դեպքում կորուստները կլինեին ավելի շատ, իսկ ժամանակի ընթացքում էլ բարդ կլիներ քարվաճառը պատերազմով վերցնելը։ Բաքվի ղեկավարի հայտարարությունն անթաքույց արդարացում է և վկայություն այն բանի, որ չնայած պատերազմի այս փուլում տարած հաղթանակի առնչությամբ հաղթանակի քարոշչական պաթոսին, որով նա փորձում էր կերակրել ադրբեջանական հանրությանը, այդ հանրության մոտ մնում են լուրջ հարցեր և կասկածներ, թե արդյոք դա այն հաղթանակն էր, ինչ փորձում է մատուցել Ալիևը։ Իհարկե Արցախը ներկայումս դեֆակտո ռուսական, այլ ոչ հայկական անվտանգային վերահսկողության տակ է, բայց Ադրբեջանի հանրության համար դա չունի որևէ էական տարբերություն։ Փաստն այն է, որ Արցախը Ադրբեջանինը չէ։ Իհարկե Ադրբեջանի վերահսկողության տակ է անցել Արցախի տարածքների զգալի մասը, սակայն հարցը դրանով չի լուծվել։ Փոխվել է ստատուս քվոն, փոխվել է քաղաքական իրողությունների բնույթը, սակայն հարցը չի լուծվել։ Ավելին, Արցախում է հայտնվել ռուսական ռազմական կոնտինգենտ, որը հաստատապես հեռանալու է ոչ իր կամքով, իսկ հասնել իր կամքով հեռանալու մեղմ ասած չափազանց բարդ և հիպոթետիկ խնդիր է, գոնե առայժմ։ Մինչդեռ ադրբեջանցիները Ալիևին թերևս հարց ունեն, եթե այդպես հաղթական շարժվում էր առաջ և պարտություն պարտադրում հայերին, ինչու կանգ առավ գրեթե դատարկված Ստեփանակերտի առաջ։ Դրա համար է Ալիևն արդարանում, որ պատերազմը չի շարունակել, քանի որ շարունակությունը կբերեր Ադրբեջանի համար մեծ կորուստների։ Ալիևն իհարկե չի կարող խոստովանել ադրբեջանցիներին, որ կանգ առավ, որովհետև սպառվեց այն քաղաքական կոնսենսուսի դաշտը, որ Հայաստանի ու Արցախի դեմ ձևավորվել էր կարգավորման գործընթացի տարիների ընթացքում, այդ թվում Մինսկի խմբի համանախագահների առնվազն լռելիային համաձայնությամբ։ Սպառվեց այդ կոնսենսուսի դաշտն ու բացվեց արդեն Ռուսաստանի միջամտության լեգիտիմ դաշտ, որն էլ օգտագործեց Մոսկվան, որը մինչ այդ փաստորեն հետևում էր ընդամենը թուրք-ադրբեջանական ահաբեկչական արշավին։ Եվ Ալիևի այս հայտարարությունների ֆոնին վերստին ուշադրության արժանի է դառնում պատերազմի թերևս ամենախորհրդավոր դրվագներից մեկը՝ նոյեմբերի 9-ի գիշերը Եռակողմ հայտարարության ստորագրումից ժամեր առաջ Նախիջևանի սահմանին երասխում ռուսական ուղաթիռի խոցումը, որն իբրև թե տեղի էր ունեցել Քյուրի մացաբար։ Մինչդեռ հայտնի է, որ ռուսական ուղաթիռը խոցվել էր ռուսական ստորաբաժանում ժանումների շարասյունն ուղեկցելիս, որը շարժվում էր թերևս դեպի Արցախ։ Իդեպ դեռևս Եռակողմ հայտարարությունը պաշտոնապես չստորագրված։ Միթե կարող էր տեղի ունենալ այդպիսի թյուրիմացություն և Նախիջևանում գտնվող ադրբեջանական զինուժը կարող էր չտարբերակել ռուսական շարասյունն ուղեկցող ռուսական ուղաթիռը։ Եվ ավելին, ինչու էր ուղաթիռը ուղեկցում շարասյունը, որը անկասկած ուներ ռուսական տարբերանշան։ Միթե շարասյունը կարող էր խոցվել, որ հարկ կար ուղեկցել այն ուղաթիռով։ Հարցերը այդ միջադեպի հետ կապված իսկապես շատ են։ Իդեպ հատկանշական է, որ Բաքվում առ այսօր բացահայտված չեն այդ թյուրիմացության մեղավորները։ Սյունիքի մարզի շրջափակման մեջ մնացած 3 գյուղերի՝ Շուրնուխի, Որոտանի ու Բարձրավանի բնակիչների առաջին անհրաժեշտության խնդիրները լուծվում են։ Արտակարգ իրավիճակների նախարարության միջոցով մատակարարվում են սնունդ ու առաջին անհրաժեշտության պարագաներ։ Սահմանապահները ևս ներգրավված են այդ աշխատանքներին։ Այս մասին լրագիր ԵՄ-ի հետ զրույցում ասաց Սյունիքի մարզի հարցով միջգերատեսչական հանձնաժողովի նախագահ վարչապետի խորհրդական Ռոբերտ Ղուկասյանը։ «Մենք էլ տեղում փորձում ենք համակարգել աշխատանքները, հրատապ լուծման ենթակա խնդիրները տեղում լուծել։ Ես Շուրնուխում էի նախորդ 24 ժամվա ընթացքում. Այնտեղ կազմակերպում էինք սննդի ու առաջին անհրաժեշտության պարագաների ապահովումը. Մարդիկ գյուղապետարանում տեղեկացնում են, թե իրենց ինչ է անհրաժեշտ. Այդ ինֆորմացիան փոխանցվում է մարզպետարան և մեր աշխատանքային խմբի շրջանակներում այդ ամենը ֆինանսավորվում է. Առավոտյան ու երեկոյան մեքենաները կհասցնեն անհրաժեշտ պարագաները», ասաց Ղուկասյանը։ Նրա խոսքով մասնավորապես դեպի Շուրնուխ շրջանցիկ ճանապարհը շատ վատ վիճակում է, հեշտ ճանապարհ չէ։ Ռոբերտ Ղուկասյանի խոսքով համայնքներում բնակիչների մոտ անորոշություն կա, հարցադրում են անում ինչ է լինելու։
Բայց մարդիկ ապրում են իրենց տեղում, որևէ միտում չկա, որ շուրնուխից, որոտանից ու բարձրավանից մարդիկ ցանկանում են այս պահին դուրս գալ. Կարևորը մարդիկ միասնական են, բոլոր մարտահրավերներին միասնական դիմադրում են։ Ես դա եմ նկատում այդ համայնքներում։ Իսկ երբ ազգը միասնական է, շատ դժվար է կոտրել։ Ադրբեջանական կողմն իր գործողություններով կոպտորեն խախտել է Սյունիքի համայնքների բնակիչների իրավունքները։ Մենք ամեն ինչ անում ենք, որ այս պահին հրատապ համարվող առաջին անհրաժեշտության խնդիրները լուծենք, հավելեց նա։ Սա Իրան-Հայաստան միջպետական մայրուղին է։ Բաքուն ավելի վաղ նոտա էր հղել։ Հարյուրավոր բեռնատարներ և մարդատար ավտոբուսներ արգելափակվել են Հայաստանում և Իրանում։ Խորհրդարանում խոսելով մայրուղու փակման մասին իշխանությունների և ընդդիմության ներկայացուցիչներն այն նրբանկատորեն անվանել են «Գորիս կապան ճանապար», ըստ ամենայնիչ ցանկանալով շեշտել, որ սա Իրան-Հայաստան միջպետական մայրուղին է։ Միջազգային մայրուղու փակմանը Հայաստանն արձագանքում է այնպես, կարծես խոսքը միջհամայնքային ճանապարհի մասին է, և միջադեպը պետք է կարգավորեն ռուս սահմանապահները, բայց միջպետական ճանապարհն ուժով փակելը ոչ թե եռակողմ հարաբերությունների հարց է, այլ վերազգային կարոյիցների, ՄԱԿ-ի, ԵԱՀԿ-ի, դա Իրանի և Հայաստանի հարաբերությունների հարցն է։ Բաքուն երկար ժամանակ տեղեկատվական հող է նախապատրաստում Իրանի և Հայաստանի միջև կապը խափանելու համար։ Օգոստոսի 11-ին Բաքուն բողոքի նոտա է հղել Իրանի դեսպանին, կապված այն բանի հետ, որ իրանական բեռնատարները Լեռնային Ղարաբաղ են մտնում առանց Ադրբեջանի իշխանությունների թույլտվության։ Բաքուն հույս էր հայտնել, որ Իրանի նոր վարչակազմը գործնական քայլեր կձեռնարկի կանխելու երկու երկրների միջև բարեկամական և գործընկերային հարաբերությունների ոգուն չհամապատասխանող գործողությունները։ Ինչպես է վերաբերվում Իրանի նոր վարչակազմը ճանապարհի հարցին, արդյոք Հայաստանի ԱԳՆ-ն խորհրդակցություններ է անցկացնում Իրանի նոր արտգործնախարարի հետ, հայ-իրանական սահմանը և Հայաստանի ինքնիշխան վերահսկողությունը խանգարում է ռուս-թուրքական ծրագրերին։ Հայաստանի և Իրանի միջև կապը կտրելու դեպքում Հայաստանը կհայտնվի բացարձակ մեկուսացման մեջ։ Իշխանությունը չի լինում նախկին, քանի դեռ բաց են առանցքային հարցերը։ Պատերազմի մեջ գտնվող պետության հարավի հետ ռազմավարական նշանակության, աշխարհաքաղաքական նշանակության հարավի հետ կապը ավելի քան քարորդ դար եղել է մեկ ճանապարհ Պարի հույսին։ Բանն այն է, որ մյուս հնարավոր ճանապարհները պարզապես անցել են գոտիով, որը ցանկացած պահի կարող էր դառնալ ռազմական թեժ գործողությունների թատերաբեմ, ինչպես նաև եղել է բանակցության առարկա, և ըստ էության Հայաստանի քաղաքական ղեկավարությունը ճանաչել է այդ առարկայի հանդեպ Ադրբեջանի իրավունքը, ընդ որում մինչ այն սահման, որտեղով արդեն անցնում է հարավի հետ կապող դե-ֆակտո միակ ճանապարհը։ Տարիներ շարունակ Հայաստանում որևէ մեկը չի մտածել Սյունիքը կոմունիկացիոն այնպիսի հանգույցներով ապահովելու մասին, որոնք Հայաստանի Հանրապետությանը կտային այդ գոտում ռազմավարական ճկունության, ռազմաքաղաքական ճկունության հնարավորություն։ Մեղադրանք է դա նախորդ կառավարող համակարգի հասցեին։ Իհարկե մեղադրանք է, նշանակում է, որ ներկայիս քաղաքական ղեկավարությունը չունի պատասխանատվություն այժմ տեղի ունեցողի համար, իհարկե չի նշանակում։ Իհարկե այսօր կատարվողի համար պատասխանատվության թիվ 1 սուբյեկտը այսօր կառավարող մեծամասնությունն է, դա աքսիոմա է, որից շեղումը ընդհանրապես վտանգավոր է որևէ պարագայում հասարակական զարգացման տեսանկյունից, այլապես ցանկացած իշխանություն կարող է իր օրվա պատասխանատվությունը բարդել երեքվայ իշխանության վրա, բայց այդ աքսիոմատիկ սկզբունքային ելակետից դուրս հանրությունն իրավիճակը պետք է գնահատի նաև եղած գործոնների և իրողությունների համատեքստում, և այդ պարագայում պարզ է դառնում, որ Հայաստանն այսօր խոշոր հաշվով վճարում է 3 թույլ տված ռազմավարական բաց թողումների, իսկ շատ դեպքերում թերևս հանցավոր բաց թողումների համար, որովհետև երբ համեմատվում է, թե 3 կառավարած էլիտան ինչպիսի բծախնդրությամբ, ինչպիսի պատասխանատվությամբ և թորից թոր սերնդային ապահովությամբ է կառուցել իր անձնական, ընտանեկան կյանքն ու բարեկեցության ենթակառուցվածքային բազան, ու ինչպիսի անտարբերությամբ է վերաբերել պետական խնդիրներին, ապա դժվար է այդ իրողությանը տալ ավելի մեղմ
խմբ գնահատական, քան հանցանքը պետության հանդեպ։ Ըստ այդմ պետք է օրվա իշխանության պատասխանատվությունը չբացառի 3-վա իշխանության պատասխանատվության շեշտադրումը, որպեսզի ոչ միայն հասկանալի լինի պետական անվտանգության խնդիրների կուտակման շղթայական տրամաբանությունը, որպեսզի ոչ միայն որոշ ուժեր չօգտվեն այսօրվա իշխանության պատասխանատվության հանգամանքից և խուսանավեն 3-վա պատասխանատվությունից, այլ նաև ներկայի ու ապագայի որևէ իշխանություն լինի վստահ, որ դառնալով անցյալ բոլորովին չի կարողանալու խուսանավել իր պատասխանատվությունից և բարդել այն ամեն օրվա իշխանության վրա։ Հետևաբար իշխանությունը չի լինում նախկին, քանի դեռ չի սպառել իր պատասխանատվության վերաբերյալ հանրության բոլոր հարցադրումները և առավելևս, քանի դեռ հանրությունն ու պետությունը վճարում են նաև այդ պատասխանատվության դաշտում թույլ տրված առանցքային ու վտանգավոր բաց թողումների գինը։